Դեռ վաղ է խոսել հանրակրթի հետաձգման մասին, որովհետև դեռ մեկ ամիս ժամանակ ունենք եւ չգիտենք թե ինչ ընթաց կստանա վիրուսի հատ արածումը կամ նահանջը, այնպես որ կախված դրանից թե ինչ ընթաց կստանա, բնականաբար եթե նահանջի, եթե զգանք որ ապրիլի սկիզբ արդեն ամբողջությամբ վերահսկելի է, կարելի է հանրակրթին չհետաձգել, բայց եթե ավելի սրվի, կարծում եմ կարելի է դիտարկել այդ հետազգման պրոցեսը։ Այսօր այսօր գահի ծառուկան է դժգոհություն արեց իշխանությունների ձեռնարկած հայտերից կորոնավիրուսի դեմ։ Նա ասաց, որ մի ամիս առաջ ամբողջ աշխարհը վերցրել էր կորոնավիրուսը, բոլորդ գիտեք ինչ է կատարվելու, այս ոչ մի քայլ չձեռնարկեցին, հիմա պարզվեց, որ դեղորայքի պակաս կա դեղատներում, ալկոգելն նկատուն դիմակների պակաս կա, մի խոսքով շատ դժգոհ է, դուք ընդունում եք այդ քննադատությունը։ Չեմ ընդունում, որովհետև ինչ է նշանակում ոչ մի քայլ չձեռնարկեցին, բոլոր քայլերը ձեռնարկեցին, ուղղակի ինչպես տեսնում ենք, այդ չարաբաստիկ վիրուսը այսպես հա բոլոր տեղերը փորձում է ներթափանցել, ինչը եղավ նաև Հայաստանի դեպքում, մենք ընդհանուր մինչև սահմանը փակեցին եւ ինչպես տեղեկացանք, հենց Իրանի հետ շփման արդյունքում ա եղել, այլ ոչ օրինակ Վրաստանի, որի սահմանը չէինք փակել, այնպես որ վերահսկելի է եղել այդ սիտուացիան, բայց ամեն դեպքում կարողացել են ներթափանցել, ինչ վերաբերում է դեղատներում դիմակներ չլինելուն կամ մնացած հարցերին, կարծում եմ մի փոքր ուրջացված է, չգիտեմ, ես ինքս չեմ մտել որևէ դեղատուն, դիմակ չեմ փորձել ձեռք բերել, բայց ամեն դեպքում կարծում եմ ես բարի մարդ եմ, ծառուկյան օրինակ ասում եմ, դերուածը բարի մարդ կան զանգակում չի գնում, կարծում եմ այն երիտասարդը, ով այս պահին գտնվում է առողջացման փուլում եւ վարակված է այդ վիրուսով, այդ երիտասարդը նույնպես բարի մարդ է։ Պարոն Հակոբյան, ծաղկաձորում ասում էր, որ այնտեղ հյուրանոցները դատարկ են հիմա մնում, մարդիկ էլ չեն գնացի, ինչու հենց այնտեղ դատարկ։ Որովհետեւ ինձ թվում է առողջապահական բազայի տակ այդ հյուրանոցներ գտնվում եւ հնարավորինս որ կարող էր մեկուսացնել, հա, ոչ սովորական ստանդարտ հիվանդանոցներում չէր կարելի մեկուսացնել այդ մարդկանց, կարծեմ նպատակարարներ են գտել Ծաղկաձորում, ինչ վերաբերում է Ծաղկաձորի հյուրանոցների դատարկ լինելուն, կարծես 3-4 առաջի օրը, երբ Բարսասյան Պաշտոնյաներ գնացել էին Ծաղկաձոր, բոլորովին այլ պատկեր էր եղել։ Մենք տնտեսությունից էլ ենք հասկանում, մեր մասնագետները տնտեսությունից են հասկանում, առողջապահությունից են հասկանում, այնպես որ ամեն ինչ շատ վերահսկելի է, քան փորձում են խուճապի միջոցով տարածել։ Պարոն Հակոբյան, ուտա վախություն չունեք այս պայմաններում, օրինակ գնալ մարզել կամ թեկուզ Երևան համայնքներում քարոզարշավ իրականացնեք։ Նորից եմ կրկնում, այս փուլում մտածում ենք այդ ուղությամբ, որովհետև դեռ չենք հասկանում վիրուսը աճում է, նահանջում է, փառք Աստծո, դեռ այս պայդրությամբ ունենք այդ մի դեպքը, մնացած բոլոր դեպքերի տեստերը բացասական են գալիս, ըստ նպատակարարության կորոշենք ինչպես վարվել։ Վերջերս Հիմքարի պատգամավորները կաթողիկոսի հետ հանդիպում ունեցան, դուք մասնակցում էիք այդ հանդիպմանը, նպատակը ո՞րն էր այդ հանդիպման կասիք եւ մասնավորապես կաթողիկոսի հետ ինչի շուրջ զրուցեցիք։ Կաթողիկոսի հետ զրուցել ենք հասարակություն եկեղեցի կապերի շուրջ, հասարակություն եկեղեցի եւ չգիտեմ ինչպես կարող է օրինակ իշխանությունը օժանդակել, որ հա, չգիտեմ, տարբեր միջոցառումներ, որ արվում են եկեղեցում, իշխանությունը ունենա իր մասնակցությունը, չգիտեմ, խոսվում է օրինակ բարեկարգումների մասին եկեղեցիների, մենք առաջարկեցինք, որ եթե մեր կարիքը լինի, մենք պատրաստ ենք ընթացիկ հարցեր ենք քննարկել, այնպես որ մտահոգություններ հայտնում է կաթողիկոսը ներկայիս իրավիճակում եկեղեցուների հետ։ Շատ տարբեր մտահոգություններ հայտնել ենք թե մենք, թե կաթողիկոսը, բայց հանդիպումը անցել է շատ ջերմ կառուցողական մթնոլորտում, շատ ավելի շատ խոսել ենք ավելի լավ բաների մասին, քան մտահոգությունների մասին, բնականաբար երկու կողմերն էլ ունեն մտահոգություններ եւ իրենց մտահոգությունները հայտնել են զմիմյանս։ Հարցում հրապարակ, որի եկեղեցին, հայ առաքելական եկեղեցին ամենակորոպացված կառուցվածքներից մեկն է։
այդ այս մասով քննարկում եղել է եկեղեցականների կողմբացվածության եւ առհասարակ այդ դաշտի։ Այո, եղել է, քննարկել ենք տարբեր արձագանքներ, համենայն դեպս մենք չենք կիսում այդ կարծիքը, որ եկեղեցին ամենակորումպացված կառույցներից մեկն է, հա, ամեն դեպքում նաև խոսել ենք այդ հրապարակման մասի և այդ մոտեցման մասի նույնպես։ Պարոն Հակոբյան, երեք Էջմիածնում մի քանի քաղաքացիներ գերեզմանակումային սարքեր փողոցում և ոչի հովարկավորություններին կատարում։ Նախ ինչպես եք վերաբերվում այդ երևույթին և ընդհանրապես նման քայլի գնացել։ Չեմ սիրում նման երևույթներ, ես չեմ ընդունում, չեմ սիրում, այդքանը կարող եմ ասել։ Ինձ համար անընդունելի մեթոդներ են այդ ամեն ինչը։ Ծաղկեպսակներ, գերեզմանաթումբեր, հուշաքարեր, այդ ամեն ինչը ինձ համար անընդունելի է։